այս շրջակա միջավայրի։ Չկան։ Խնդրեմ, Տկին Վարդանյան, ձեր տեսակետը, նախ 3 հանրային լսումներ են իրականացվել փաստորեն առանց բնակիչների մասնակցության, նախ սկսենք այս հարցից, հա, ինչպես եք վերաբերում, ինչպես եք գնահատում այս պրակտիկան, եւ անցնենք նաեւ ազդեցությանը, խնդրեմ։ Բարի բոլորին, իրոք այս արատավոր պրակտիկան ոչ միայն Արատի մարզում է, այդ տվյալ այս հանքավարի վերաբերյալ, այլ բոլոր տեղերում մենք նույն պատկերն ենք տեսնում, դա մի կողմից օրենսդրության անկատար լինելն է, մյուս կողմից էլ իրոք սահմանված նորմերը չպահպանելը, որովհետև Օրխուսի կոնվենցիայով հստակ նշված է, որ վաղ ժամանակում պետք է հանրությունը տեղեկացված լինի, և այդ տեղեկացվածությունը որպես կանոն ընդհանրապես չի լինում, և դնում են որպես կանոն իրենց համայնքապետարանները իրենց կայքում, բայց դուք պատկերացնում եք գյուղացի, որ ամեն օր պետք է մտնի համայնքի կայքը ու տեսնի, թե ինչ լսում կա և այլ լեվել, էլ չեմ ասում, որ ոչ մի լսումների այդ հայտարարության տակ փաստաթուղթ չկա, կոնկրետ այս դեպքի մասին եմ ասում, այսինքն եթե դու հայտարարում ես լսում, ուրեմն մարդիկ պետք է հնարություն ունենան, որ այդ համայնքապետարանում տեղակայված լինեն այդ փաստաթղթերը, որին պետք է գան մարդիկ ծանոթանան, գրված է գնացեք Երևան ու փորձաքննական պուղակի հասցեն է գրել, դուք պատկերացնում եք, որ օրինակ եթե Մեղրիում է լսում լինում, մարդը պետք է անդեղից վեր կանա, նույնիսկ Արարատի մարզից մարդիկ չեն թողնելու իրենց գործը ու գան ստեղ, որ ինչ-որ փաստաթղթեր է ծանոթանան, որից իրենք նույնիսկ գաղափարել չունեն, որ հասկանան, այսինքն հստակ նշված է և Օրխուսի կոնվենցիայում և մեր օրենսդրության, որ պետք է մաչելի տարբերակ լինի ոչ թե տեխնիկական բարդ տերմիններով կազմած փաստաթուղթ, համառոտագրված պետք է պարզ լեզվով նշված լինի, և այդ հայտարարությունը ոչ միայն պետք է կայքում դրված լինեն, այլ պետք է փակցված լինեն և վարչական շենքի պատերին և խանութների, դպրոցների, այսինքն մարդաշատ վայրերում, որտեղ մարդիկ անցուդարձից կարող են կարդալ և ծանոթանալ դրան։ Նման պրակտիկա ընդհանրապես գոյություն չունի, դնում են կայքում լավագույն դեպքում, ստեղ նույնիսկ դեպքեր է եղել, որ ինչ-որ որոշ կազմակերպությունների լսումները նույնիսկ կայքերում տեղադրված չի եղել, և զարմանալի է, որ մի տարածքի համար արդեն կա մեկ թույլտվություն և փորձաքննական եզրակացություն 2 տարի առաջ տրված, և հիմա նույն այդ տարածքի վրա տալիս անցկացնում են նորից լսումներ արդեն 3 այլ կազմակերպությունների կողմից, և պլուս դրան էլ մի կազմակերպություն դիմել է այդտեղ ցեմենտի գործարան կառուցելու։ Դուք պատկերացնում եք 10 կիլոմետրի վրա, դուք ցեմենտի գործարանի վիճակը պատկերացնում եք, ծուխ և այլ, ով որ անցնում է տեղից տեսնում է, հիմա 2-րդ ցեմենտի գործարանը լինի, ու ամբողջ Արարատի դաշտը, այդ ամբողջ մարզը փոշու մեջ ու այդ ցեմենտի այդ ծանր փոշու մեջ պետք է թաղված լինի, և մենք կորցնում ենք մեր ամբողջ գյուղատնտեսությունը, որովհետև հիմնականում այդ մարզն է, որ արտահանում է միջքը և որակյալ իրոք գյուղ մթերք է արտադրում, մենք մնացած տեղերը տենց մեծ ծավալների արտադրություններ չունենք, Արմավիրն է և Արարատն է փաստորեն։ Եվ մենք կորցնում ենք իրոք մեր թանգարժեք գյուղատնտեսական հողերը, գյուղատնտեսությունը, և մարդիկ մնալ են վաղ առանց աշխատանքի, որովհետև կամ առանց եկամուտի աղբյուրի, որովհետև այդ մարդիկ դարե շարունակ իրենց հողը մշակել են, իրենց ապրուստի միջոցը վաստակել են, այսօր փաստորեն այս մարդկանց ուզում են դարձնեն հանք արդյունաբերության աշխատողներ, որոնք որևէ մեկը մասնագիտացված չեն, և չեմ պատկերացնում, որ գյուղացին գնալու այնտեղ գրված է, որ դասընթացներ պետք է անեն, գնալու է դասընթացների միջոցով սովորի, թե ինչ պետք է անել, այն էլ եթե բաց հանք է, շատ քիչ մարդ են ներգրաված լինում բաց հանքերը,
հայտերում, դա միայն տեխնիկան է աշխատում, այսինքն այդ շինարարության փուլում նստեղ արդեն շինարարական բան էլ չկա, որտեղ ոչ ճանապարհներ են կառուցելու, ոչ էլ են հին ճանապարհների հիման վրա են իրանք ամբողջ ծրագիրը ներկայացրել, ու դուրս է գալիս, որ փաստորեն մի քանի տեխնիկա է այդտեղ աշխատելու, ու մաքսիմում մի 10 հոգի ներգրաված լինի այդ աշխատանքներին, բայց մի քանի գյուղ կորցնելու իր ապրոստի միջոցը, ու դա նույնիսկ չի կարելի հավասարության նշան դնել, թե մեր տնտեսության համար, թե մարդկանց զբաղվածության առումով, թե աղտոտվածության առումով, ինչ վերաբերում է, ես այդ ծրագրերին ծանոթացել եմ, ուրեմն որևէ բանով չի անդրադարձ կատարվում, թե ինչ կարմիր գրքային, այսինքն մի երկու կարմիր գրքային կենդանիների մասին գրված է, կարմիր գրքային բույսերը ընդհանրապես նշված չեն, ես վերցրել եմ Վայրի բնության համաշխարհային հիմնադրամի հարցում եմ արել և պատասխան եմ ստացել, որ կարմիր սարում գոյություն ունի 14 տեսակի բարձրակարգ բույսեր, որոնք գրանցված են Հայաստանի կարմիր գրքում, դրանցից 3-ը միջազգային կարմիր գրքում, որոնցից 1-ը էնդեմիկ տեսակ է, դա գազ ամբողջատերևն է ու աճում է միայն այդտեղ, աշխարում էլ այլտեղ չի աճում ու ինքը կրիտիկական վտանգված բույս է և փաստորեն եթե տեղ հանքարդյունաբերություն ունի, այդ տեսակը ընդհանրապես վերանալու է, որովհետև այլտեղ, որովհետև դուք չեք կարող այս բուսատեսակը գտնել։ Եվ ողնաշավոր կենդանիների մասին է նշված, 16 տեսակի, հայտում նույնիսկ նշված է գորշար, արջ, ստեղ չի նշված, եթե հետ էլ հաշվենք, ուրեմն 17 տեսակի փաստորեն կարմիր գրքային կենդանիներ կան, որոնց համար դա ապրելավայր է և այդ բույսերի համար աճելավայր, և մեր բուսական աշխարհի մասին օրենքում նշված է, որ աճելավայրերը, կարմիր գրքային բույսերի աճելավայրերը և նրանց թվաքանակի կրճատումը անթույլատրելի է, նույնը վերաբերում է և կենդանական աշխարհի մասին օրենքին, և ընդերքի մասին օրենքում նշված է, որ այն տեղերում, որտեղ աճում են կամ բնակվում են կարմիր գրքային տեսակներ, արգելվում է հանքարդյունաբերությունը, այսինքն այդ վայրում, կարմիր սարի տարածքում պետք է արգելել ընդհանրապես հանք արդյունաբերությունը, որովհետև ես արդեն թվարկեցի, թե ինչ քանակի մենք արժեքավոր և անհետացման եզրին կանգնած, նույնիսկ կրիտիկական վտանգված մենք բույսեր և կենդանիներ ունենք, ստեղ նշված է Կովկասյան անձառույցը, որը կրիտիկական վտանգի տակ է, ստեղ Բեզոյան այցն է նշված, և սրանք իրոք շատ արժեքավոր և անհետացման եզրին կանգնած տեսակներ են, որը անթույլատրել է, և նույնիսկ համաչափորեն չենք կարող մենք գնահատենք, որ այդ հանքը կարող ենք օգուտ բերել, որ մենք այս ձևի այս արժեքավոր տեսակները կորցնենք, մանավանդ որ և մեր օրենսդրությունն է արգելում, և Հայաստանի կողմից վավերացրած կոնվենցիաների խախտում է դա, դա կենսաբազմազանության մասին կոնվենցիայի խախտում է, և Բեռնի կոնվենցիան, Վայրի բնության պաշտպանության մասին կոնվենցիան է, որտեղ հստակ նշված են, որ կարմիր գրքային տեսակները պետք է և վտանգված տեսակները պետք է պահպանության ներքո լինեն, և այդտեղ արգելված է որևէ տնտեսական գործունեություն, որը կվնասի իրենց աճելավայրերի կամ ապրելավայրերի։ Ինչ վերաբերում է, որ ասում են որևէ ազդեցություն չկա այդ ծրագրում, որ սոցիալական, էկոլոգիական և այլը, որովհետև այդտեղ առանձնապես որևէ էկո համակարգ չկա, մարդիկ պատկերացնում են, որ անպայման պետք է անտառ լինի, որ դա էկո համակարգ է, չնայած Թեղուտում 800 հեկտար անտառ հատեցին, նույնիսկ դրա վրա ուշադրություն դեռ չդարձրին, ստեղ էլ կիսանապատային, անապատային աշխարհագրական գոտու համար բնորոշ
Eco համակարգը, որը նույնպես պահպանության ենթակա է, եւ եթե ասում են, որ բնակավայրերի վրա ազդեցություն չի լինում, որովհետեւ դրանք հեռու են, այդքան հեռու չէ, որովհետեւ այդ նույն ծրագրում նշված է, որ 2 կիլոմետր է մի գյուղը հեռավորության վրա այդ հանքից, մյուսը 1.5 կիլոմետր, մյուսը 3 կիլոմետր, այսինքն այդ տարածությունների վրա փոշու տարածումը շատ հեշտ է լինելու, մանավանդ որ քամին հենց այդ սարի կողմից է եւ այդ սարը պաշտպանում է այս գյուղերը այդ քամիներից։ Եթե այդ բաց հանքը ինչ է նշանակում, սարը վերևից տաշելու են ու այդ սարը հետագայում չի լինելու փաստորեն, ու պատկերացնում եք այդ ամբողջ փոշին, մանավանդ այդտեղ տենց անտառային տարածքներ չկան, ծառատ թփային տեսակներ չկան, այդ ամբողջ փոշին լցվելու է այս գյուղերը, իսկ դեղցը ծիրանը դրանք կլանում են այդ փոշին եւ ընդհանրապես օգտագործման ենթակա չեն լինում։ Օրինակ ամուրսարում, երբ որ շինարարություն էին անում, 3 տարի այդ ամբողջ փոշին նստեց գնդեվազի ծիրանի այգիների վրա եւ այդ գյուղացիները ամբողջ իրենց բերքը տարան թափեցին, նույնիսկ օղի չկարողացան դրանից ստանալ, որովհետեւ փոշին ներծծվում է հենց պտուղի մեջ եւ ոչ մի ձեւի ոչ լվացում է, ոչ օգտագործման ենթակա լինում։ Դուք պատկերացնում եք, այս կամ բնակչության ոնց են զրկելու իրենց ապրոստի միջոցից։ Ասում են, փոշու դեմ պայքարելու են ջրացան մեքենաներով, բայց միաժամանակ գրում են, որ այդտեղ ջուր չկա եւ ջրհավաք ավազան չի։ Այսինքն մի կողմից ասում են, ջրհավաք ավազան չի եւ ջուր չկա, որ ասեն, որ ջրերը չեն աղտոտվելու, բայց մյուս կողմից իրենք ասում են, որ բեռնատար մեքենայով, ցիստերնով պետք է բերեն ջուրը եւ ջրցան անեն այդ փոշու դեմ, եւ սահմանել են, որ 1 խորանարդ մետր հանելու դեպքում պետք է 1.5 լիտր ջուր օգտագործեն, դա ռեալ չի, որովհետեւ 1 խորանարդը բավականին մեծ տարածք է եւ ավելի շատ ջուր է պետք, բայց նույնիսկ այդ հաշվարկով միլիոնավոր տոնաների ջուր է պետք, իսկ իրանք նախատեսել են 1 բեռնատար մեքենա եւ իբր օրը 2 անգամ ջրցան անելու։ Այսինքն երբ որ նայում ես թվերը ու նայում ես, թե ինչ փոշի է բարձանալու եւ ինչ ծավալի աշխատանքներ են անում, նույնիսկ այդ ջուրը, որ իրանք ինչ որ տեղից պետք է առնեն, բերեն, հասցնեն այդ ցարի գլուխը ու այդ մեքենայով ջրեն, հետո այդ նույն մեքենան վերադառնա նորից ջուր բերի, դա ռեալ չի ու հասկանալի է, որ դա միայն թղթի վրա գրելու համար են արել եւ որևէ բան չեն անելու։ Նույն բանը ասում էին օրինակ ամուսարում, որ ջրցան է արվելու եւ այլը, մենք նույնիսկ նկարներ ունենք, թե ինչ փոշի է բարձրացած եւ այդ փոշին 7 կիլոմետր եկել ջերմուկի վրա էր նստել, այստեղ 1-2 կիլոմետրի վրա գյուղեր կան եւ այգիներ կան, ու այդ մարդիկ զրկվելու են իրենց ամբողջ այդ ապրոստի միջոցից, որը անթույլատրելի է, եւ ես կարծում եմ, որ այս լուսումների արդյունքում մեր շրջակա միջավայրի նախարարության փորձագիտական պուակը պետք է իրոք գնահատական տա եւ բացասական եզրակացություն տա, որովհետեւ իրոք անթույլատրելի է, հաշվի առնելով, որ լսումները պաշտ չեն արվել, որ մարդիկ տեղեկացված չեն եղել, որ մասնակցությունը չի ապահովել, իրենք իրենց խմբով հավաքվել են ու ինչ որ որոշումներ են կայացրել, եւ բնապահպանական ազդեցությունը, որ դա սեսմիկ գոտի է, որ դա սողանքային գոտի է, եւ դրա մասին ընդհանրապես չկա, եւ ինչ ռիսկեր կարող է ունենալ, այդ ամբողջ սարը կարող է շուռ գալ դեպի այս, այսինքն փլվի, փլուզումներ լինի դեպի այս գյուղերը, եւ մենք կորցնենք ընդհանրապես գյուղը որպես բնակավայր, եւ այս դրա մասին, դրա գնահատականը եւ այդ ազդեցությունը ընդհանրապես չի շոշափված, եւ դրա մասին շատ մակերեսորեն, շատ պրիմիտիվ գրած հայտ է, եւ ես կարծում եմ, որ իրոք պաշտաճ գնահատական կտրվի մեր շրջակա միջավայրի նախարարության կողմից եւ բացասական եզրակացության կարժանանան այս բոլոր ծրագրերը, ել չեմ ասում, որ այդ մի քանի կազմակերպության ոնց են թույլ տալու, որ նույն տեղում իրենք աշխատեն, կամ ինչա դա նշանակում, եթե իրանք փոխկապակցված չեն։
եւ ինչ կոնֆլիկտներ կարող են առաջանալ։ Սա լուրջ խնդիրներ են, ու եթե ՊՕԱԿ-ը այս ամենի վրա ուշադրություն չդարձնի, ես կարծում եմ, որ համայնքը շարունակելու է պայքարը եւ բոլոր դեպքերում չի թույլ տալու, որ այդ թանկը գործի։ Շնորհակալություն, Թամինե։